Թուրքիայում Ֆրանսիայի արտաքին գործերի նախարար Ալիեն Ժուպեի հայոց ցեղասպանության պատմական ժամանակահատվածի ուսումնասիրության համար թուրք-հայկական պատմաբանների միացյալ հանձնախումբ Ֆրանսիայում հյուրընկալելու մասին կատարած հայտարարության առնչությամբ հանդես է եկել ՀՅԴ Արևմտյան Եվրոպայի կենտրոնական կոմիտեն։ Մեջբերում եմ, այս հայտարարությունը, որ ինքնին խնդրահարար կայ դարձնում հայոց ցեղասպանության իրողությունը, անընդունելի է եւ կրում է ուրացման եւ ժխտողականության սերմեր։ Ավելին, այս հայտարարությունը նսեմացնում է նախագահ Նիկոլա Սարկոզի վերջերս Երևանում կատարած հայտարարությունը, համաձայն որի Անկարան պարտավոր է ճանաչել իր իրականացրած ցեղասպանությունը։ Ֆրանսիայի իշխանությունները չեն կարող միաժամանակ Անկարայից պահանջել հայոց ցեղասպանության ճանաչում եւ մյուս կողմից առաջարկել պատմաբանների հանձնախումբ, որը պիտի վճռի ցեղասպանության իրողությունը։ Ուրացման դեմ օրենքի քննարկումն ու հաստատումն այսուհետ Սենատի առաջին իսկ լիագումարնիստի օրակարգում դառնալու է անհետաձգելի։ Նիկոլա Սարկոզին խոստացել է դա եւ պարտավոր է իր խոստումն անհապաղ կատարել։ Մեջբերման ավարտ։ Հիշեցնեմ, որ նախորդ շաբաթ Ֆրանսիայի արտգործնախարարի Թուրքիա կատարած այցի շրջանակներում համատեղ մամուլի ասուլիսի ժամանակ Թուրքիայի արտգործնախարար Ահմեդ Դավութոգլուն քննադատել է 1915 թվականի նկատմամբ Ֆրանսիայի դիրքորոշումը։ Նա նշել էր, որ պատմաբանների համատեղ հանձնաժողով ստեղծելու կոչին Թուրքիայի պատասխանը միշտ դրական է եղել։